Հետաքրքիր է ձեր միտքը, ժողովուրդ։ Ինձ մի հատ ռուս պոլկովնիկ հարց տվեց։ Ասեց, դու հայ ես։ Դե ասի, да, конечно, армянин։ Ասեց, ты настоящий армянин։ Ասի, ну, да, конечно, я настоящий армянин։ Գիտեք ինչ պատասխանեց ինձ այդ մարդը։ Ինձ ասեց, нет, ты не настоящий армянин։ Ասեմ, ջղայնացա, բան, ասում, խի, ինչ ես խոսում։ Ба, потому что настоящие армяне живут в Армении։ Ու այդ ժամանակ իմ մոտ միտք առաջացավ, որ իրականում հայ մարդը, հայի գենը սովոր է այս օդը շնչելու, որ ուղեղը ճիշտ աշխատի։ Այս ջերմաստիճանին, այս կլիմատին, այս տեսարանները պետք է տեսնի, որ իրոք հայի բնազդը իր մեջը լինի։ Պոլկովնիկի ասածը ես այդպես իմ համար մեկնաբանեցի ու քիչ նեղվեցի իրանից։ Իսկ դուք ո՞նց եք կարծում, այդպես է դա, թե չէ։ Ապրելով ամբողջ կյանքս Ռուսաստանում, լինելով истинный патриот Ռուսաստանի, սիրելով, հարգելով, մինչև այսօր ես սիրում ու հարգում եմ ու պատրիոտ եմ Ռուսաստանի, хоть и родина моя здесь։ Բայց այդքան նվիրվելով, ամբողջ կյանք ապրելով, ամեն ինչի մեջով անցնելով, даже ծառայելով Ռուսաստանին, մեկը ինչ ուզում ես արա, в чужой стране դու третьего сорта մարդ ես։ Այ այդ զգացողությունը իմ մեջից չհելավ։ Տասնյակ տարիներ այնտեղ ապրելով, մեկը ես դա զգում եմ։ Բայց երբ հետ ես վերադառնում քո հայրենիք, գեներով լինելով հայ, այստեղ ես դու քեզ զգում как дома։ Как дома, ճիշտ օդ ես շնչում, ճիշտ մարդկանց ես տենում, ճիշտ պեյզաժներ ես տենում։ Մնում է մի քիչ էլ լեզուս մաքրել, ավելի հայերենս կոռեկտ ու ճիշտ լինի։ Դրա վրա էլ եմ աշխատում։ Բայց Հայաստանից լավ տեղ չկա։